Ապրիլի 11-ին, ժամը 17:00-ին Հայաստանի ճակատագիրը քո, իմ, մեր բոլորիս ձեռքերում է։ Այո, այդ տղաները Բաքվի բանտերում նրանք պայքարում են Հայաստանի անկախության համար, Հայաստանի ինքնիշխանության համար, եւ այո, նրանք մեզ կներեն մի ամիս, երկու ամիս ավել գերության մեջ մնալու համար։ Ստոպ, Փաշինյան։ Այս քո խոստումից հետո անցել են ոչ թե ամիսներ, այլ տարիներ, եւ մեր գերիները շարունակում են մնալ ադրբեջանական բանտերում։ Մի մնա տանը, մի թող Հայաստանի ճակատագիրը կործանվի։ Ապրիլի 11-ին ժամը 17:00-ին արի Ազատության հրապարակ, միասին մեր ձայնը բարձրացնելու եւ միասին փոփոխություններ պահանջելու։ Փոփոխություններ, որը կարող է բերել միայն Սամվել Կարապետյանը։ Սպասում ենք ձեզ։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։